Հարգելի կառավարություն, հարցս վերաբերում է այսօր ամենաքննարկվող եւ մեր հանրության ամենահուզող թեմաներից մեկին՝ դա Գորիս Կապան ավտոճանապարհի Որոտանի հատվածում Ադրբեջանի կողմից ոստիկանական հանցագետի տեղադրման վերաբերյալ է եւ խնդրում եմ նաեւ պատասխանել այն հարցին, թե ինչ տեղեկություններ կան եւ ինչու է տեղադրվել այդ ոստիկանական հանցագետը եւ միաժամանակ ինչու են կանգնեցվում Իրանի Իսլամական Հանրապետության տրանսպորտային միջոցները եւ մաքսատուրքեր ինչ որ այսպես ճակերտավոր գանձվում։ Խնդրում եմ այս հարցի վերաբերյալ տալ համապատասխան պարզաբանում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան։ Ընդհանրապես պիտի ասեմ, որ այն իրադարձությունները, որոնք տեղի ունենում հայ-ադրբեջանական սահմանագծի երկայնքով, նրանք ունեն բազմաթիվ շերտեր եւ բազմաթիվ ենթատեքստեր, եւ շատ կարեւոր է, որ մենք այդ ենթատեքստերը ճիշտ ընկալենք եւ ճիշտ թարգմանենք։ Դուք գիտեք, որ եւ նաեւ այս դահլիճում մի քանի անգամ առիթ է եղել այդ մասին խոսելու, որ 2020 թվականի դեկտեմբեր ամսին մենք իրականացրել ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դիրքերը Հայաստանի Հանրապետության խորհրդային միությունի ժառանգած սահմանների հետ համապատասխանեցնելու գործընթաց, եւ այդ գործընթացը իրականացվել է ռազմական նոր էսկալացիայից խուսափելու համար, եւ ես մանրամասն մեր մոտիվացիաները ներկայացրել եմ նախորդող շրջանում, իմ, եթե չեմ սխալվում, նախորդ օրը իմ ունեցած հեռուստաուղերձում։ Խնդիրը այն է, որ այս համատեքստում ուզում եմ կրկին հիշեցնել 2010 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունված վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որտեղ հստակ արձանագրվում է, որ մասնավորապես Շուռնուխ և Որոտան գյուղերի վարչական սահմանները համապատասխանում են հայ-ադրբեջանական սահմանին, և տվյալ դեպքում պիտի արձանագրեմ նաև, որ այս իրողությունն է և խորհրդային միության ժամանակ, մասնավորապես այդ հատվածում խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի գոյություն ունեցած սահմանն է, վարչական սահմանն է, որը հետագայում արդեն վերածվել է պետական սահմանի, այս իրողությունն է ընդունվել որպես հիմք։ Հիմա այս նույն տրամաբանությամբ այդ ճանապարհ, եթե հիշում եք, նաև Հայաստանի Պաշտպանության նախարարությունը այդ թեմայով հաղորդագրություն է տարածել, և այդ հատվածներում երկու տեղ Գորիս Կապան ավտոճանապարհը դուրս է գալիս Հայաստանի Հանրապետության կամ խորհրդային Հայաստանի վարչական սահմանից, և նաև այս հանգամանքի բերումով է, որ ժամանակին ձեզ հայտնի տեղերում հայտնվել են ձեզ հայտնի, մեզ հայտնի ցուցանակները և մեզ հայտնի հենակետերը։ Դուք որ արձագանք եք, ես կշարունակեմ։ Արձագանք, խնդրեմ։ Շնորհակալություն, խնդրեմ շարունակեք, պարոն Եվ ժամանակին պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այդ ժամանակին ասածը 2020 թվականի դեկտեմբերի, ինչի մասին և Պաշտպանության նախարարությունը և կառավարությունը հանդես են եկել հաղորդագրության, ինչի մասին ես այս ամբիոնից խոսել եմ, որ այդ ճանապարհը անարգել կերպով պետք է օգտագործվի Հայաստանի Հանրապետության տրանսպորտային միջոցների և բեռների տարանցման համար, և ենթադրում եմ, որ քանի որ այդ պայմանավորվածության մեջ չի ֆիքսվել նաև օտարերկրյա բեռների հանգամանքը, տվյալ իրավիճակում Ադրբեջանը կիրառում է այդ միջոցը, թերևս ի պատասխան մեր այն հայտարարությունների, որ թե նոյեմբերի 9-ի և թե հունվարի 11-ի Եռակողմ
հայտարարությունների մեջ հիշատակված չէ Հայաստանի Հանրապետության տարածքով միջանցք տրամադրելու վերաբերյալ դրույթ եւ Հայաստանի Հանրապետությունը ընդունելով, որ տարածաշրջանի կոմունիկացիաները պիտի բացվեն, այնուամենայնիվ արձանագրում է, որ օտարերկրյա բեռները Հայաստանի Հանրապետության տարածքը հատելիս, այդ թվում Ադրբեջանի արևմտյան շրջաններից դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն գնալիս, պետք է հատեն մաքսային, անձնագրային եւ այլ կետեր, ինչպես սահմանված է ԱՊՀ երկրների միջև տրանսպորտային հաղորդակցությունը ապահովող իրավապայմանագրային բազայում։ Հաջորդ խնդիրը, որ ենթադրում եմ, որ շատ քննարկվել է եւ կբարձացվի, ես ներողություն եմ խնդրում, ուղղակի այս մասին էլ եմ ուզում բարձրաձայնել, որտեղ ենթադրվում եմ, որ կհարցնեն այդ մասին, թե ինչու է հաղորդագրությունների մեջ նշվել կամ իմ կողմից կառավարության նիստում նշվել Էյվազլի եւ Չայզամի տեղանունները։ Դա արվել է մի պարզ պատճառով, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար պարզ լինի, որ խնդրո առարկա կետերը գտնվում են ոչ թե Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության տարածքում, այլ այդ տարածքից դուրս, որը Հայաստանի Հանրապետությունը դե յուրե ընդունել է այդ իմ հիշատակած 2010 թվականի ընդունված վարչատարածքային բաժանման մասին օրենքում։ Շնորհակալ